Ջոհոր ջան, Էրեբունիում վաճառքի առանձնատուն, Էրեբունի մոլի դիմացի մայթում, հայտնի MG սուպերմարկետի հետևը, 516 մետր հող, երկու հարկանի առանձնատուն, վերանորոգված լողավազանով, սաունայով։ Հիմա նկարեմ, նայեք։ Ջոհոր ջան, Էրեբունիում վաճառքի գեղեցիկ առանձնատուն 516 մետր հողով։ Էրեբունի մոլի դիմացի մայթում ենք, հայտնի MG սուպերմարկետի հետևի փողոցն է։ Լայն ճակատով 8 քառակուսի կոմերցիոն առանձին վկայականով գույք էլ ունենք։ Ավտոտնակ, ներս մտնենք, գեղեցիկ լողավազանով առանձնատուն է։ Ահա Ժողոր ջան, ներս ենք մտնում տուն, տան դիմացի հատվածը եղևնիներ կան, պարսպապատ, սա ավտոտնակն է, կայանելու եք մեքենան ու ներս գնաք։ Երես պատված, խնդրեմ, երկու հարկ է։ Ավտոկանգառից այսպես տուն եք գնալու։ Բակում ունենք գեղեցիկ դեկորատիվ ջրվեժ, զրուցարան, սա տունն է, 516 մետր հող է տարածքով, 165 մետր տուն, վերանորոգված գույքի հետ միասին։ Այս հատվածում ունենք լողավազան, մանղալ, թոնիր և ֆինսկի սաունա։ Ահա ես ներս եմ գնում դեպի տուն, նախասրահ, վերև բարձրացող աստիճանավանդակ, առանձնացված խոհանոց, այն դուռը խորհրդանոց է, կահույքով է վաճառում, նախասրահ, ներկառուցված պարան, առաջարկում 3 ննջարան կա, խնդրեմ, հյուրասենյակն է, վիտրաժային ապակիներով ելք դեպի դուրս, խնդրեմ, սա ննջասենյակ է, որը ունի զգեստասենյակ, բարձր առաստաղներ, մոնոլիտի շինություն, վերանորոգված գույք տեխնիկայով, Էրեբունի մոլի դիմացի մայթը։ Երկրորդ ննջասենյակն է, երրորդ ննջասենյակն է և սանանգույցը լոգասենյակի հետ միասին ջակուզիով։ Ժորժ ջան, երկրորդ հարկում եմ, աստիճանավանդակներով բարձրանում ենք, նախասրահ, երկու հատ պահարան, այստեղ կա մեկ ննջասենյակ և մեկ սանանգույց։ Սա սանանգույցն է լոգասենյակով և մեկ ննջասենյակ։ Երկրորդ հարկը մաստեր ննջասենյակի համար է նախատեսված։